Բարև բոլորին, լուսինը անցնում է եկվորյակ նշան, հունվարի 20-ին, ժամը 14:58 րոպեից, մինչև հունվարի 22-ը, ժամը 22:51 րոպե։ Ինչպես գիտենք, եկվորյակներին դա Մերկուրի մոլորակն է ղեկավարում։ Այս օրերին ավելի շատ կլինի խոսակցություններ, տեղեկատվություն, հաղորդակցություն, շատ մտքեր և շատ խոսքեր։ Մտավորականների և լրագրողների օրերն են այս օրերը։ Լուսինը եկվորյակում լավագույն ժամանակն է շփվելու և կարծիք հայտնելու համար։ Կլինեն ավելի շատ քննարկումներ, հեռախոսազանգեր, շտապողականություն, ճամփորդություններ և իհարկե քննարկումներ։ Նման օրերին դուք չեք կարող հանգիստ նստել մեկտեղում։ Լավ օրեր են նրանց համար, ովքեր ունեն արագ լեզու և միտք։ Զգուշացեք դրամապանակից, այս օրերը նաև բարենպաստ են գողերի համար։ Աշխատանք և կարիերա։ Այս շրջանը հաջող է նրանց համար, ում աշխատանքը կապված է տեղեկատվության, միջնորդության և գիտության հետ։ Ռադիոյի, հեռուստատեսության, կրթության, կապի, երթուղու և տրանսպորտի աշխատակիցները կհասնեն ավելին, քան երբևէ։ Ակտիվանում է առևտուրը, նաև տարբեր բորսաները։ Այս շրջանը բարենպաստ է փաստաթղթերով զբաղվելու, նամակներ կամ վեպեր գրելու, լրատվամիջոցներում հայտնվելու համար։ Հիանալի ժամանակ է նաև մանկավարժների համար։ Ֆինանսներ. Դուք կարող եք վաստակել որևէ միջնորդությամբ, առևտուր անելով, վաճառելով ձեր գիտելիքները, նաև ձեր տեղեկատվությունը։ Գումարը, որը հեշտությամբ կստանաք, շատ արագ էլ կծախսեք։ Շատ լավ ժամանակ է գրելու, պայմանագրեր քննարկելու, բայց դրանք վերջնականապես չստորագրելու համար։ Կարող եք գնել գրքեր, գրենական պիտույքներ, կապի սարքավորումներ, համակարգիչներ, ձայնային կամ տեսանկարահանող սարքավորումներ և նաև ավտոմեքենա։ Սեր և հարաբերություն։ Նման օրերը սիրային հարաբերություններն ավելի հեշտ է սկսել, ոչ թե կրքոտ հայացքով, գայթակղելով, այլ սրամիտ խոսքով կամ տպավորիչ խոստումով։ Այնուամենայնիվ, այս պահին սկսված հարաբերությունները սովորաբար լինում են առանց պարտականությունների, մաքուր, բայց ժամանակավոր։ Խոստումները սովորաբար լինում են դատարկ։ Դուք կարող եք գործընկերներ կամ զուգընկեր գտնել ինտերնետից, ծանոթությունների կայքից, ավելի հավանական է, որ այս օրերին ձեզ տարբեր մարդիկ գրեն ծանոթանալու համար։ Եթե ցանկանում եք սիրո խոստովանություն անել, ապա ճիշտ ժամանակն է այս օրերին դա անելու համար, քանի որ ճիշտ բառեր կգտնեք ասելու համար։ Ինչպես են երեխաները պահում այս օրերին։ Երեխաները խոսում են, վիճում, հեշտությամբ են ենթարկվում ուրիշների ազդեցությանը, չափազանց շատ հարցեր են տալիս, չեն կարողանում տեղում նստել։ Նրանց ասել, որ լռեք, նշանակում է պայքարել հենց Մերկուրի դեմ։ Պատասխանեք նրանց բոլոր հարցերին, օգնեք նրանց լրացնել գիտելիքները, շրջապատող աշխարհի մասին։ Այս օրերին միտքն ընկալունակ է ընկալելու։ Սովորեցրեք նրանց օտար լեզուներ, առաջարկեք հետաքրքիր առաջադրանքներ, ինտելեկտը զարգացնելու համար։ Հիանալի է խաչբառեր, հանելուկներ, հնարքներ, վիկտորինաներ լուծելու համար։ Խնդրեք ստեղծել և պատմել որևէ հեքիաթ, բանաստեղծություն, փորձեք դա անել ինքներդ։ Առաջարկեք ստեղծել վեբ կամ նաև արկածային որևէ ֆիլմ։ Քաջալերեք և գովաբանեք նրանց։ Մեծահասակները նույնպես դրա կարիքը կունենան։ Երեխան պետք է զգա խոսքի ուժն ու գեղեցկությունը, թե ինչպես խորամանկը կարող է հաղթել ուժեղին։ Առողջություն և գեղեցկություն։ Ավելի շատ շարժվեք դրսում։ Հեծանվավազք, թենիս, բադմինտոն, վազք, աերոբիկա, նաև բասկետբոլով կարող եք զբաղվել։ Այս շրջանը կատարյալ է արոմաթերապիայի, ռուսական բաղնիք և սաունա այցելելու համար։ Բոլոր նշանների կանայք, որոնց աշխատանքը կապված է ոտքերի վրա երկար կանգնելու հետ և հատկապես կույսերն ու ձկները։ Ջրհոսներին խորհուրդ է տրվում սահմանափակել ծանրաբեռնվածությունը, ցանկալի չէ քայլելն ու լողալը։ Փորձեք հնարավորին ըստ ձեռքերին և ոտքերին ուշադիր լինել, չծանրաբեռնել ոտքերը, նաև շատ մի կանգնեք, նաև քայլեք։ Եվ հագնվեք տակ։ Անհրաժեշտ է նաև խուսափել ձեռքերի ծանրաբեռնվածության հետ կապված աշխատանքից, օրինակ գրամեքենայով կամ համակարգչով շատ չեք կարող աշխատել։
Խորհուրդ տրվում ձեռքով մեծ տեքստեր գրել, ինչպես նաև նկարել։ Աշխատեք այնպես կազմակերպել ձեր աշխատանքային ժամանակը, որ երկորյակների օրերին աշխատանքը այլ բնույթ ունենա։ Սանրվածք և խնամք։ Այս ընթացքում խորհուրդ չի տրվում մատնահարդարում, նաև պեդիկյուր անել, եղունգների երկարացում, նաև նառաշիվանյա, հոնքեր ձևավորել, թարթիչների ծայրերը ոլորել, նաև մազերը կտրել և ներկել։ Լուսնի դիրքը բարենպաստ է մի շարք մամլամազության համար, դեմքի և ձեռքերի մկանների համար։ Անհրաժեշտության դեպքում հնարավոր է նաև շտկել կզակի ձևը։ Կոսմետիկ պատրաստուկներից նախընտրելի են թեթև, արագ ներծծվող, խոնավեցնող և սնուցող քսուկները, բուսական էքստրակտներով և հացահատիկի ծիլերի բիոակտիվ հավելումներով։ Կոսմետոլոգիա։ Այս ընթացքում գել և այլ արհեստական եղունգներ տեղադրել չի թույլատրվում։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է կարճատև ծոն պահելու, մաքրող պրոցեդուրաների, դեմքի մկանների տարբեր մարմնամարզության համար։ Հատկապես արդյունավետ են մաշկի երիտասարդացման ուղղված պրոցեդուրաները։ Կոսմետիկ միջոցներից նախընտրելի են թեթև, արագ ներծծվող, խոնավեցնող և սնուցող քսուկները, ինչպես նաև մաշկը ճայքելու միջոցները։ Ուշադրություն դարձրեք այսօր ձեր ուսերին, նախաբազուկներին, ձեռքերին, շնչառական ուղիներին, բրոնխներին, թոքերին, նյարդային համակարգին և վերջույթներին, ինչպես նաև մազանոթներին։ Աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի կարելի։ Այսքանը լավ եղեք։